Բարև ձեզ, եթերում իրավունքի լուրերն են, այժմ համառոտ։ Արտակարգ դրության պայմաններում հանցագործությունների թիվն աճել է։ Հայտնի փաստաբան Լևոն Բաղդասարյանը իրավունք թերթին լրացնելու իշխանական փորձերի մասին։ Հայաստանում ԱՄՆ հատուկ ջոկատայինների վերաբերյալ խոսակցությունները դառնում են այլ ավելի հավաստի։ Արսեն Ջուլֆալակյանի որոշումը իշխանությունների սրտով է։ Ահարոն Ադիբեկյանի խոսքով կորոնավիրուսը պատրվակ է, որպեսզի իշխանություններն ամեն ինչ բարդեն դրա վրա։ Ստեղծագործական միությունների դիմումը էկոնոմիկայի նախարարություն մնացել է անպատասխան։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Այսօր մի կողմից պայքար է քրեական ենթամշակույթի դեմ, բայց մյուս կողմից աճում է հանցագործությունների, այդ թվում ծանր հանցագործությունների թիվը։ Փողոցը մնում է անվերահսկելի, տարատեսակ մանր հանցագործները, հասկանալով, որ մնալու են անպատիժ, իրենց գործողությունների համար որևէ մեկին պատասխան չեն տալու, գնալով իրենց ավելի լկտի և վտանգավոր են պահում։ Նիկոլ Փաշինյանի կողմից 2018 թվականի նոյեմբերին նախաձեռնված համաներումից հետո, երբ ազատության մեջ հայտնվեցին գրպանահատներ, վտանգավոր հանցագործներ, բնակարանային և ավտոմեքենաների գողեր, ոստիկանները, ինչպես խոստովանում էին մասնավոր զրույցներում, թևաթափ եղան, քանի որ իրենց կողմից ծանր աշխատանքի արդյունքում հայտնաբերված հանցագործները մեկ օրում հայտնվեցին ազատության մեջ և միանգամից անցան իրենց սիրելի գործին։ Զարմանալի է, բայց արտակարգ դրության պայմաններում հանցագործությունների թիվ նաճել է, սա շատ լուրջ ազդակ է, ակնհայտ է, որ այսպես շարունակվելու դեպքում իրավիճակը կարող է ամբողջովին դուրս գալ վերահսկողությունից, հանցագործները կարող են վերջնականապես տիրել փողոցին, իսկ դա արդեն ամենածանր հետևանքներն է ունենալու, մանրամասները իրավունք.com կայքում։ Տարբեր դատական հայցերով իրավունք թերթին լրացնելու իշխանականների փորձերի մասին, առհասարակ ՀՀ-ում ազատ խոսքը լրացնելուն միտված իշխանականների քայլերի մասին իրավունք թվի տաղավարում զրուցել են իրավունք մեդիա ՍՊ-ի շահերի ներկայացուցիչ մի շարք աղմկահարույց գործերով հայտնի փաստաբան Լև Գրուպ փաստաբանական ընկերության հիմնադիր Լևոն Բաղդասարյանի հետ։ Զրույցից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ ուշագրավ հատվածները կարդացեք իրավունքի վաղվա տպագիր համարում։ Նայեք, լրատվությունը որպես լրատվամիջոց շրջանի իշխանություն ընդհանրապես իրավակիրառ պրակտիկայում նաև Հայաստանի Հանրապետությունից դուրս միշտ է թիրախավորված եղել և այո, այն անձինք, ում հենց լրատվությունն է իր գործառույթները իրականացնելու ժամանակ պահում խոշորացի տակ, որպես կարող նրանք քաղաքական գործիչներ են, ինչ-որ կրոնական կազմակերպի, այսինքն հայտնի մարդիկ են, կամ իշխանավորներ են, կամ անհատականություններ են, և դա բնական է, որ պետք է որոշակի թիրախավորի, բայց երբ այն դառնում է քրոնիկ և դառնում է տևական, այստեղ դուրս խնդիր ունի արդեն պետությունը, որտեղ պետական քաղաքականությունը պետք է լինի այնպեսին, որպեսզի հնարավորինս զերծ պահեն նման գործառույթներից լրատվամիջոցների հետ կապված։ Ինչի՞, որտեղ լրատվամիջոցը որպես այդպեսին փաստորեն իր բանը գործը թողում է և գնում է արդեն ընկնում է դատարանների, դատու դատաստանների դռները, որը իրոք անթույլատրելի է։ Իրավունք հետ կապված միանշանակ այստեղ ես տեսնում եմ ուղղորդված գործառույթ, թե այդ գործառույթում կողմից է ուղղորդված կդժվարանամ ասեմ, բայց նման զուգադիպությունները կարծում եմ ասում են, բերում են նրան, որ ինչ-որ ուղղորդված գործառույթ է գնում, լրացնելու մեդիան, լրացնելու տվյալ դեպքում իրավունք թերթը, կայքը լրատվան, այդ իրավունք մեդիա դաշտը այսպես ասած, որը անթույլատրելի է և օրենքով սանված կարգով չարգելված եղանակով իրավունքը ունակ և ընդունակ է, մեդիան ունակ և ընդունակ է իր շահերը արժանապատիվ ներկայացնել իրավական դաշտում։ Դեռ վաղուց, երբ Հայաստանում կառուցվեց տարածաշրջանում ամենամեծ ԱՄՆ դեսպանատունը, շատերն էին խոսում, որ այն նախատեսված է ԱՄՆ հատուկ ջոկատայինների տեղակայման համար։ Սակայն Հայաստանում ԱՄՆ հատուկ ջոկատայինների գործունեության մասին խոսակցությունները դեռևս փաստերով չեն հիմնավորվել, այլ բան, որ վերջերս փաստեր են իհայտ եկել ԱՄՆ հատուկ ջոկատայինների գործունեության մասին Վրաստանում և Ադրբեջանում։ Մասնավորապես Ադրբեջանում ԱՄՆ ցամաքային ուժերի հատուկ ջոկատի, որը հայտնի է որպես կանաչ բերետներ հրամանատարը, կապիտան Փիթեր Ռաֆայել Ձիբինսկի Դեբինսը, որը դեռ մեկ տարի առաջ խոստովանել է ռուսական հետախոսության հետ համագործակցության մասին։
Դեբինսին սպասում է ցմահ բանտարկություն, սակայն ինչպես ենթադրում է արգումենտին իդելին, նրանք կփոխանակեն Ռուսաստանում պատիժը կրող ԿՀՎ գործակալ Փոլ Վիլանի հետ։ Այսքանից հետո հարց է տակում. Իսկ ինչ էր անում Ադրբեջանում ԱՄՆ-ի հատուկ ջոկատը, ինչպիսի խնդիրներ էր այն լուծում, և եթե Ադրբեջանում, ինչպես նաև Վրաստանում ԱՄՆ-ն ուներ տեղակայված կանաչ բերետների ջոկատներ, ապա ինչ էր խանգարում նման ջոկատ ունենալ նաև Հայաստանում, և այսպիսով վերահիշյալ խոսակցությունները Հայաստանում ԱՄՆ-ի հատուկ ջոկատայինների վերաբերյալ դառնում են էլ ավելի հավաստի։ Ինչպես արդեն ավելի վաղ տեղեկացանք, ԱԺ-ի պատգամավոր ըմբշամարտի աշխարհի և Եվրոպայի չեմպիոն, օլիմպիական խաղերի արծաթե մեդալակիր Արսեն Ջուլֆալակյանը իր Facebook-յան էջի միջոցով երեք հայտարարել է, որ վայր է դնելու պատգամավորական մանդատը։ Մեր տեղեկություններով Արսեն Ջուլֆալակյանը որոշել է մի կրակոցով երկու նապաստակ սպանել, այսինքն վերջինս որոշել է և ժողովրդի աչքին բարձրանալ, վայր դնելով պատգամավորական մանդատը, ներկայանալով խիստ ազգայնական և ԿԳՄՍ նախարար Արայիկ Հարությունյանի ընդդիմախոս և իր հարաբերությունները կայուն պահել գործող իշխանությունների հետ։ Սակայն մեր աղբյուրի խոսքով վերջին ամիսների ընթացքում ընդհարումներ են տեղի ունեցել Արսեն Ջուլֆալակյանի և գործող իշխանությունների միջև, որից հետո էլ Նիկոլ Փաշինյանը նագլի կերպով սկսել է արհամարել Արսեն Ջուլֆալակյանին։ Մեր աղբյուրը նշում է, որ իշխանությունների սրտով է Արսեն Ջուլֆալակյանի այս որոշումը, իսկ վարչապետ Փաշինյանը անգամ չի ցանկանում լսել վերջինիս անունը։ 6-ամսյա նոր դիմակահանդեսի Նիկոլ Փաշինյանի վարկանիշի անկման մասին իրավունք կոմս զրուցեց սոցիոմետր սոցիոլոգիական կենտրոնի ղեկավար սոցիոլոգ Ահարոն Ադիբեկյանի հետ։ Ահարոն Ադիբեկյանի խոսքով Նիկոլը եկավ պոպուլիզմով, սակայն գնում է հակապոպուլիզմով։ Սոցիոլոգի կարծիքով Հայաստանում ամեն բան դեպի վատն է փոխվում։ Ահարոն Ադիբեկյանը մասնավորապես նշում է. «Ուսման վարձերը թանկացրին, փողոցային առևտուրը արգելում են, գույքահարկը բարձրացնում են, այս ամենը ուղղակիորեն ազդում է Նիկոլ Փաշինյանի վարկանիշի վրա, ինչ վերաբերում է 6 ամիս շարունակ դիմակ կրելուն, ապա այդ ամենը ևս անիմաստ է»։ Ահարոն Ադիբեկյանի խոսքով կորոնավիրուսը պատրվակ է, որպեսզի իշխանություններն ամեն ինչ բարդեն դրա վրա։ Անգամ Անե Արսեն Թորոսյանին հերացնելու քննարկումները նրա համար էին, որ Նիկոլ Փաշինյանն արդարանա, թե իրենք ցանկանում էին արդյունավետ պայքարել կորոնավիրուսի դեմ, սակայն նախարարը լավը չէր և ամեն բան տապալվեց։ Գրողների միության նախագահ Էդվարդ Միլիտոնյանի հետ ունեցած զրույցից տեղեկացանք, որ համավարակի ընթացքում ստեղծագործական միությունները աշխատակազմերի ֆինանսական աջակցության հարցով նամակով դիմել էին Էկոնոմիկայի նախարարություն, սակայն մինչև օրս որևէ պատասխան չեն ստացել։